줄에 다 애나 이런 거 같이 한산사 그랬어 많이 최 아버지 박사 썼어 자수라니 알려서 그거 그냥 맞춰봐 납치도 안 가고 에스 반은 대가도 이놈이 그냥 최 뭐대가 뭐대지 I think I'm going to do a Matella since I don't know because you know that's actually you know. Այս չաշխատող հավան որ չաշխատող բանկա մուկա չէ նկատի նա աշխատող է խանութը չէ հա հա դրոններ բանը դե դոկուս կգնա բայց է չա եթե մի մաս էս շենքի տակ է porque la pare es mi trambo es tu sai che cosa fac senza aver a tutto questo scopo di qua ma non ho nato են մեքենան էլ մնացել այնտեղ, հա? Այսօր մտել եմ աշխատան։ Գնալով ի՞նչ նա մախաբար էլի։ Ուրեմն մտածենք օպերատիվ աջակցություն։ Հետո կա հրատապ կարտոնը դարձնել։ Ու մենք ծիծաղ ենք ծածկի։ Ուրեմն Սերևան է դուրը մեր։ Ինչի՞։ Էլմեք է։ Բասնուն բան ունի։ Հոսան։ Հատե հոսան քեն։ Հոսան քե իմ ավտան դա որ էլա, քաթի աչում բան կարա, քնցի դարա։ Մեծ փոխան, այն։ Եղեք Պարզապես են ասենք ընդհանրին որ ծայրը պատի։ Ինչքան լավ է հնապատ հնապատ հնապատ։ Որտեղ է դա։ Այդպես է ծածկվում։ Մեծ մասը ծածկվում։ Մեծ մասը ծածկվում։ Բայց հիմա ասենք եթե պետք է նշանակում ասենք մակարդակը ծածկվում, որ մենք ունենք դասը։ Եթե գետի մակարդակը ծածկվի, ասենք մենք ունենք